Բարի երեկո, եթերում ասպարեզն այսօր հյուրընկալել եմ փաստաբան Լարա Երիցյանին, մնացեք մեզ հետ։ Սելի հերոսայտոններ, այսօր հյուրընկալել եմ փաստաբան Լարա Երիցյանին, ով միաժամանակ հանդիսանում է Ոսկրածուծի հայկական նվիրատուների գրանցամատյան կազմակերպության խորհրդի անդամ, ինչպես նաև Հայդատի Հոլիվուդի հանձնախմբի համանախագահ, եւ այսօր մեր զրույցի թեմաները բազմազան են լինելու, եւ սիրով ողջունում եմ իմ հյուրին, բարի երեկո Լարա։ Բարի երեկո։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Ցանկանայի սկսենք հայկական ոսկրածուծի նվիրատուների գրանցամատյան կազմակերպության մասին, քանի որ ունի կազմակերպություն առաջիկա մի հետաքրքիր և շատ ուրախալի նաև ձեռնարկ ամեն տարի տարվա այս ժամանակը, դեք խնդրեի պատմեր այդ մասին։ Այո, հավասիկ արդեն 16-րդ տարին է, որ մեր կոմեդին այդ կամ հումորի երեկո ենք անում, և նպատակը վերջապես տրամահավաքի միջև է, բայց ուրախ երեկո է, և ընդհանրապես ունենք բավական հանրածանոտ ամերիկացի և ոչ ամերիկացի, ինչպես հայ, կոմեդիաններ կամ երգիծապաններ, որ մեզ ներկայացնում են, հիանալի երեկո է, շատ ուրախ, շատ հանգիստ, խնդալով լեցուն, դենց միշտ սպասում ենք այդ երեկոն, և լավ նպատակի համար է, լավ կազմակերպության համար է, Armenian Bone Marrow Donor Registry-ի համար է, և վերջապես դարիների ժամանակ մարդիկ միշտ սպասում են այս երեկոյին, մեջը լալով ներառյալ ես։ Ես ինքս ներկա եմ եղել երկու անգամ ձեր երեկոյին, և իսկապես շատ մտերմիկ միջավայր է, և ամենակարևորը, որ մարդիկ հաճույք են ստանում, ուրախանում են, զվարճանում, միաժամանակ օգտակար են լինում մի շատ կարևոր հարցի համար, և կցանկանայի ներկայացնեիք այս վերջին տարում, հա, մի քիչ գրանցամատյանի աշխատանքների մասին, ինչ ձեռքբերումներ կան։ Մեր աշխատանքը շարունակվում է նույն թափով, ինչ որ 17-18 տարի առաջ ենք սկսել, բայց լավ լուր է հետա, որ մեր թիվերը միշտ բարձրանում է, սո դոնորների թիվը արդեն 30 հազարի շուրջ է, 4000-ից ավելի համապատասխան ոսկրածուծ ենք ճարել մարդկանց, և արդեն 31 հատ տրանսպլանտ ենք արել, ինչ-որ նշանակով է 31 հատ կյանք ենք փրկել մի խոսքով, և վերջինը այս ապրիլին էր, և մի հայ բժիշկ էր, որ համապատասխան էր եղած մի անձի, և ինքն դարձավ վերջի դոնոր չէ, այլ տրանսպլանտի համար դոնոր եղավ, այո։ Շատ լավ, և այս նվիրատվությունը, այսպես ասես, ոսկրածուծի հավաքվում է ամբողջ աշխարհից, որքան տեղեկ եմ, իսկ Լոս Անջելեսում ինչպես է ընթանում աշխատանքները, կան ինչ-որ կենտրոններ, որ ամեն օր կարելի է դիմել, եթե մարդը ցանկանում է նվիրաբերել, թե կան հատուկ ձեռնարկներ, որի ընթացքում է դա տեղի ունենում։ Նախ մեր համարը կա, մեր ուեբսայթը կա, սա շատ հեշտ է մեր հետ կապվի, եթե մեկը որ հետաքրքրված է, որ դոնոր դառնա, կարա մեզի ասի, և մենք տարվա ընթացքին մի քանի առիթներով registration, donor driving on. Մի տեղ հավակվում ենք, և տեղ շատ հեշտ է, և մանամա ապրիլ 24-ի օրը իմանում են, որ ընդհանրապես Մոնտեբելոյում անում են, այդ միշտ կա, բայց ուրիշ առիթներ էլ կա, որ անում ենք, սոյթե մեր հետ կապեն, կարան մարդիկ իմանան, որ որ օրը որ տեղ ենք լինելու, և այդ իրանք դառնան դոնոր։ Ինչպես է տեղի ունենում այդ գործընթացը, այսինքն ասացիք հեշտ, և մենք բազմիցս խոսել ենք այս մասին, բայց կցանկանայի եւս մի անգամ ուղղակի ներկայացնենք, որ դա ցավոտ գործընթաց չէ, և շատ արագ է տեղի ունենում։ Շատ, շատ հյուրին բան, այդ Q-tip-երը, որ ագանչները մարդիկ օգտագործում, ագանչ մարկերը, հենց այդ վերցնում ենք, և մարդու թուքը մի խոսքով, բերանի խորոչից հա։ Այո, շրտունքի տակից հավակում են մի քիչ, և այդ է, ուրիշ բան չգա սկիզբը, ես որ դոնոր եմ դարձել, այդ են արել, ինձանից այդ են վերցրել, այս տարիներ է, և հետո իրանք վերցնում են, տանում են լաբը, անշուշտ պրոտոկոլներ կա, ճիշտ ձևը պետք է արվի ամեն, հետո լաբում ինչ-որ պետք է իրանք հասկանում են, որ քո գենետիկ մեյքափը ինչ է, որ հասկանում են քո բոն մերոյի տիշու տայպինգ են ասում, իմանում են, որ քոնը ինչ է, հետո կոմպյուտերի մեր սիստեմի մեջ անցկացնում ենք, հետո մեկը, որ գարիկ ունի ոսկրածուծի, թիմում է իրա բժշկին ասումա, որ հաճիս թիմեցեք Armenian Bone Marrow Donor Registry-ին, մեզ թիմում են ներգայացնում, և մենք այդ ժամանակ մեր կոմպյուտերի ամբողջ
database-ը, որ ասում եք, դրա մեջ մանեն գալի smart-կանց համապատասխան postgres-ուց։ Համապատասխան գտնվում։ Այո, դա առաջի բաժինն է, անշուշտ երբ որ մեկը համապատասխան է դառնում, ավելի երկարում մի հատ էլ testing անում այդ ժամանակ Արյունի հետ ակապում։ Արյունը ասում է, որ վստահ լինեք, որ այսանցը իրապես վերջնական համապատասխան կամ ճիշտ անձն է։ Ահա։ Հետո հաջորդ քայլը արդեն transplant-ն է։ Շատ լավ, եւ ինչպես նշեցիք, ապրիլին տեղի ունեցել ամենաթարմ այդ փոխանակը։ Այո, թարմ է դա, այո, այո։ Շատ լավ, միշտ մեր համար ամենը ամեն լավ բանը, որ մնում է այդ մարդկանց կյանքը փրկելն է։ Եվ արդյոք ընթացքում, հա, կազմակերպությունը դիմում են տարվա ընթացքում նաև այլ ազգիներ, թե սա միայն նախատեսված է հայերի եւ այլ մեր տարածաշրջանի հիմնականում։ Մեր database-ը, այո, այդ մեր ցանգը, մի խոսքով, այդ համակարգչի մեջ ունենք, բոլորը հայեր են։ Օտարին չենք վերցնում, որը հայկական ոսկրածուց է էսի։ Բայց օտարն էլ կարա թիմի, եւ մենք mass ենք կազմում համաշխարային ոսկրածուցի այդ networking-ին։ So գաբված է, ընդհանրապես երբ որ իրանք ով է հիվանդ, որ գարիկ ունի ոսկրածուցի եւ իր բժիշկը թիմում ա ներկայացում, որ իրան համար ճար են, մեր database-ի մեջ էլ կարան տեսնել, որը որ կապված է ընդհանուր համաշխարային ցանցի մասն է կազմում։ Մասն է կազմում։ Շատ լավ, եւ դուք նշեցիք ձեռնարկներ են տեղի ունենում, նաեւ այդ գիտեմ քայլ արշավը, կարծեմ շատերը գիտեն, որովհետեւ կտեսնեն այ երբ է դա արդեն տեղի ունեցել։ Los Angeles-ում մի հատ քայլ արշավ ունեցանք, Ogdenper-ին, եւ մի հատ էլ Boston-ում ենք ունեցել, այսօր coast to coast է մի խոսքով։ Իսկ Boston-ում September-ին էր, երկուքն էլ շատ հաճող։ Մենք բավական արիթներ ունենք տարվա ընթացքին, wine tasting, մեր տարեկան ճաշկերույթ արիթ ունենք, casino night ունենք, comedy night ունենք, որ հիմա այսօր դրա համար ստեղ ենք, որովհետև ես մտածում եմ, որ մեր բոլոր արիթներից բոլորն էլ շատ լավ արիթներ են, բայց երևի ամենահաճելի արիթը հենց comedy night-ն է, որովհետև ընդհանրապես ավելի թե երիտասարդ եւ թե մեծ տարիքով մարդիկ են գալիս եւ ճաշ ունենանք իրանց համար, հետո շատ հանգիստ երեկո է։ Ովքեր են լինելու այս տարվա երկիցապանները։ Երկիցապանները, ասեմ անունները, Ստիվ Ռանազիսի, Բրայան Քելլեն, Թամեր Քատան, Ջոնի Սանչեզ, Քեյվան, Քրիս Սպենսեր, and Moses Shakarian. Ահա, բավական մեծ խումբ ունենք։ Մեծ խումբ եւ կարծեմ շատերը հայտնի են նաեւ ոլորտում։ Ամեն տարի հայտնի հանրացանոտ երկիցապաններին են հրավիրում, բոլորն էլ սրտապուխ գալիս են, իրապես որ մեզանից փողել չեն վերցնում, հենց իրանց ժամանակը դրամատրում են, ով որ քաղաքում Los Angeles-ում ներկա է, հենց այդ ամիսը, այդ օրը սիրով գալիս է։ So բադահապար է ընդհանրապես, բայց plan-ը գնում մի քանի ամիս առաջ, իրանք ասում են, մենք շատ մեծ սիրով են գալիս, որովհետև մեր արիթը ընդհանրապես ամբողջ սրահը լեցուն, եւ ցենց ոնց որ երանթով բոլորը միավորում է, այո, հենց այդ մարդկանց կյանք փրկելու նաև, հա, արիթը, ինչը կարծում եմ ամենաառաջինը յուրաքանչյուրի համար, եւ երբ է տեղի ունենալու, երեկո։ Տեղի ունենալու է նոյեմբեր 11-ին, որ գիրակի օր է, ժամը 7-ին, առաջի բաժինը social hour-ն է, որ ճաշ ուտելու կամ խմելու ժամանակն է, դրանից հետո ժամը 8-ին մեր պրոգրամը կսկսի։ Դոմսերը ինչպես կարելի է։ Դոմսերը $50 եւ $100, $100 VIP-ն է, $50 regular bars ticket-ն է, եւ կարելի է հենց itsmysite.com-ի վրա շատ հեշտությամբ կարան online առնեն։ Եթե մի անձնավոր դժվարություն ունենում itsmysite-ից չի կարողանում վերցնի, բայց վստահ եմ, որ problem չեն ունենալու, բայց հակառակ բարակային կարան զանգեն 213-804-0979 համարին։ Կամ էլ ինչպես ասեցի, itsmysite.com/abmdr։ Եվ անունը ձեռնարկի։ Ձեռնարկի անունը հենց ինչ որ է, Laughter for Life, որ նշանակում է խնդալ ցանկի համար։ Armenian Bone Marrow Donor Registry 16th annual Laughter for Life comedy night. Եվ եւս մեկ անգամ ասենք, որ նման ձեռնարկներից հավաքված դրամի արդյունքում է հնարավոր դառնում ձեր աշխատանքը ամբողջ տարվա ընթացքում։ Այո, մնում է այս արիթը, որ ընդհանրապես ոչ մի կոպեկ ծախսի չի գնում։ Սրահը
առանց փողի ենք վերցնում, երկիզապանները ոչ մի փող չեն վերցնում, ջաշը նվիրված է, ամեն ինչ նվիրված է, փողը մի խոսքով, թիկետների փողն ենք մենք վերցնում, այդ ամբողջ փողը, գումարը, հասույթը տրամադրվում է, հենց ուղիղ մեր գազմագերբության, որպեսի դոնորների այդ ինչ-որ հավակում ենք իրանցից, այդի տիշու տայպ անենք, մի խոսքով մեր կոմպյուտերի մեջ, դարբեյսի մեջ անցնենք։ Շատ լավ, շնորհակալություն, մենք կանդրադառնանք եւս մեկ անգամ, հա, տեղեկություններ կտրամադրենք օրվա մասին եւ ովքեր մասնակցում հաղորդման վերջում եւս մեկ անգամ։ Մնացեք մեզ հետ։Ասպես հաղորդաշարի եթերում զրուցում եմ քրեական հարցերով փաստաբան Լարա Երիցյանի հետ։ Լարա, քրեական աշխարհում վերջերս բազմաթիվ օրենքներ են փոփոխվել եւ արդեն ուժի մեջ կմտնեն, որքան տեղյակ եմ 2019-ի հունվարից կխնդրի ներկայացնել որոշ օրենքներ փոփոխված, որոնք նաեւ կարևոր են մեր հայրենակիցների համար տեղյակ լինել։ Ուրեմն Governor Brown-ը բավական օրենքներ աստորագրել վերջերս։ Եվ մեծ փոփոխություններ են հարաճացնելու քրեական աշխարհի մեջ ավելի։ Վերջովս իմ գետրանցումը ստրա վրա է տրամարել, հենց այդ օրենքների մասին ուզում եմ ասել։ Ամենամեծը երևի կամ իմ համար ամենամեծ ասացություն ունեցող օրենքը, այդ օրենքն է, որ քրեական աշխարհի մեջ բեյլ բանը գա, որ Բելը դարիներով ինչ որ իսմանում միայն բել են գունեցել, բելի որ անցը ոստիկանը իրան ծերպակալում է, վերցնում է տանում է իրանց հենց ոստիկանատունը կամ էլ մի բերտը կամ նախնական կալանավայրը։ Այո, եւ ընդհանրապես մենք պատրաստ քրված ունենք ամեն մի հանցանքի, որոշ գումար կա, որ մարդ պետք է բել վճարի, եւ այդ բելը կարա իր ընտանիքը կամ իր ընկերները, ով որ է, իր համար վճարի, ասենք եթե խպելա իր ընտանիքից մեկին, իր գնահատ զավակին եւ այլն, ասենք 50,000 բելա, իր ընտանիքը գալիս էր 50,000-ը մուծում էր, կամ էլ բել բանձմանին էր դիմում, բել բանձմանին 10-100-ը տալիս էր, կամ էլ մի քիչ ավելի քիչ գումար, եւ այդ բել բանձմանը ինքը ինշուրենսի միջոցով այդ գումարը տալիս էր, եւ այդ անցը դուրս էր գալիս ժամերու ընթացքին, երբեմն շատ-շատ կարճ ժամանակի ընթացքին։ Հիմա այդ բոլոր համակարգը վերացված է։ Ուրեմն, հաջորդ տարվա 2019-ի հոկտեմբերից հետո այլ բել ստացված բանը չկա։ Իսկ ինչպես է տեղի ունենալու այդ։ Այդ ուրեմն Կալիֆոռնիան լինելու է երևի առաջին նահանգը, որ բոլորովին վերացնում է բել համակարգը։ Ուրիշ նահանգներ կա, որ որոշ քայլեր են արել, բայց ամբողջությամբ չեն վերացրել։ So, տակավին ոնց որ իրանք էլ են որոշում, որ ճիշտ ինչ են անելու, բայց ընդհանուր գաղափար ունենք, որ ինչա լինելու։ Եվ ինչպես է տեղի ունենալու արդեն այս գործընթացը, երբ ձերբակալվեց։ Սա երբ որ ած ձերբակալվում է, ուրեմն վերցնելու են իրան եւ տանելու են, ասենք, առաջի տեղը, որ պիտի մնա։ Եթե misdemeanor կամ այդ փոքր հանցանքներն են, այլ բել չկա, այդ անցերին ազատ են արձակելու։ Միանգամից ազատ են, ձերբակալում են, ինչ որ հարցեր պարտշտում են, հետո ազատ են արձակում։ Այո, եթե որ դեսան, որ այս անցի հանցանքը misdemeanor կամ այդ փոքր հանցանքներից է, ազատ են արձակելու, բացի մի քանի փացարություններ կան, որ դրանցից մեկը որ իրա գնոջ խփել է օրինակի համար։ Հիմնականում ընտանեկան բռնության դեպքը։ Այո, դրանք պետք է անպայման ջաջին դեսնեն։ So, առաջի խումբը է դա, հեշտացում, բայց ընդհանրապես հիմի էլ misdemeanor-ը ընդհանրապես բելի աշխարի մեջ են, ընդհանրապես ազատային արձակում իրենց հանգիստ։ Մնում է ուրեմն հիմա որոշվելու է այդ մնացած մարդիկ, որ felony հանցանք ունեն իրանց դեմ։ Այսինքն ավելի ծանր։ Այդ հանցանքները որոնք են, ասենք մարտահրավերություն կամ մեկին խփել, բայց ծանր խփել, որ վիրավորված է անձը, քողություն բարձր մակարդակի, ասենք 750-ից կամ 900-ից ավելի բարձր, ինչ որ ավելի շատ felony-ներ կան, որ հենց նույն misdemeanor-ը նույն բանն է, նույն հանցանքն է, բայց մի քիչ ավելի ծանրն է։ Եվ շատ էլ էդի տադախազի ձեռնա, տադախազն է որոշում ինքը ինչա գոտեմ բանելու, misdemeanor-ը կամ felony-ն։ Այսինքն նայելով կամ էլ ոստիկանը սկիզբ որ քեզի ծերպակալում է, ինքը ինչ-որ կրանց է։ Իսկ ինչպես է որոշում ինքը միայնակ է, ոչ մի կազմ, թե կան ինչ-որ հատուկ… Հենց որ առաջի ծերպակալման րոպեին հետ ոստիկանն է որոշում, ասում է, օքեյ, ես եմ գրանցել, բայց վերջնական որոշումը որտադարանն է մտնում քեյսը, ինքը չի որոշում, դա որոշում է տադախազը։
Եվ թադախազն անդանգրուրարվամ, այդ կարողություն ունի որոշելու միստը միներ պետի վայլանի, կամ վայլը պետի ճանի բոլորովին դարաբես, կամ վելոնի պետի անի, և այշուշ որոշ կետեր կա, որ ինքը իրանք նայում են դրանց, ինչքան ծանր, այդքան ծանրանումա վերջապես, ամեն մի case, ամեն մի հարց իրա դեղեկությունների համեմատ են որոշում, որ այս ինչ պիտի վայլանեն։ Ուրեմն այդ առաջի խումբը հեշտ էր, վելոնիների պարակային նոր սիստեմ են ստեղծելու, վերջնական չի ստեղծվել, բայց իրենք ասում են, որ որոշ կետեր կա, մենք պիտի որոշենք, որոշ կետեր կա, որ պիտի նայեն այդ անցի մասին, օրինակի համար, նայեն նախ հանցանքը ինչքան ծանր հանցանք կա, մարմնային վնասքներ ինչ կա, եթե ծանր վնաս է, ուրեմն էդի ծանրանումա, երկրորդ պիտի նայեն այդ անցյալը ինչպես է եղած, այս անցը քանի անգամա հանցակործություններ արել և հանցավոր գտնված, այսինքն քրեական պատմությունը տվել անձի, պիտի նայեն անցյալը, հետո նայելու են, որ օրինակի համար այդ անցը քանի անգամ դատարանի օրա ունեց է, բայց չի ներկայացել, նայելու են այդ անձի կարողությունը վճարելու, տարբեր բաներ կա, որ պետք է նայեն։ Եվ ըստ այդմ որոշում են, գնում է մի անգամից բանտ, ազատ։ Probation officer-ը լինելու, այդ probation officer-ը պետք է նայի այդ բոլոր տարբեր հարցերին, հետո ոնց որ նիշեր տա իրան։ Այդ նիշերը հավակում է, եր ասենք այսինչ գումարնակ, ասենք 10-15-ը ինչ-որ է, հետո որոշում է, ոկե, այս անձը low risk, կամ ծած մագարտակի ռիսկ է, միջին ռիսկ է, կամ էլ բարձր մագարտակի ռիսկ է, եթե low risk, ծած մագարտակի կամ միջին մագարտակի ռիսկի անձ է, գարան իրեն հենց ազատ արձակը, նախկան թադավորի տեսնալը, բայց եթե բարձր մագարտակի ռիսկը, կամ մի անձը, որ ասենք արդեն մի հատ ծանր ֆելոնի ունի անցյալում, կամ կամ formal probation-ի վրա է, հիմա տեղույն բաց կեսուրի։ Արդեն, այո։ Այդ անձը կախվում է, չկարա դուրս կա։ Առաջ կարային դուրս կային շատերը, բել էին դնում, դուրս էին գալիս, հետո գնում էին դադարան, հիմա էլ չկա։ Պիտի տեսնե անպայման դադավորին։ Որոշ բաներ կա, որ նախքան դադավոր տեսնելն էլ կարանեն, բայց չեմ ուզում բարդացնել, բայց ընդհանրապես դադավորի առաջ պետք է գնան, և ընդեղ իրանց պաստապանը, ոնց որ պաստապանի կործը մի քիչ ավելի շատանում է այս առաջի բաժնին, առաջ մարդիկ բել էին անում, դուրս էին գալիս, շատ ծանր կեսերի բարակաները կամ շատ բարձր բելերի բարակային է, որ ներկայանում էինք և տադավորին բորձում էինք համոզել, որ ազատ արձակի հետացին կամ ծածր մագարտակի բել նշանակի իրանց։ Բայց հիմա դարնում է այլ բելի հարց չի և բաճարը սրան։ Բացադրև ինչ է եղած բաճարը։ Ընդհանուր շարժումը սկսել էր հենց criminal defense lawyer-ներից և public defender-ներից, իմ նման մարդիկ և գարավարական պաշտպան, քրեական պաշտպաններ, որ ասում էին արդար չի ես, այդ անձը, որ փող ունի, կարա դուրս կա, փող չունեցող կամ աղքատը չի կարա դուրս կա, կախվում է, որ այդ ստիպում է այդ անձը, որ մնում է բերդում կամ նախտական գալանավորվան տեղը, այդ անձը նեղության մեջ է լինում և ստիպած ոնց որ ընդունում է հանցանքը, որ շուտ դուրս կա, ասում է քեզի, որ ընդունես հանցանքը, քեզի 5 օր կտանք, եմ մարդը նախանդրում է, որ այդ 5 օրը վերցին և շուտ վերջացին իրա կեսը, քան թե ամիսներով մնա անդեղ և կեսը շարունակվի և թադավարության հասնի։ Սո դրա համար ասում են, այդի արդարություն չի։ Եվ ճիշտ էր, շատ ճիշտ է այդ կեցվածքը, բայց դժբախտաբար որոշ չափով օրենքը իրանց ուզած ձևը վերջում չանցավ, որև դարբեր խմբեր, դարբեր բաներ ուզեցին և օրենքը վերջում ոնց որ որոշ հարցեր կան, հիմա ուրեմն վերջնական արումով եթե որ նայես, էլ բեյլ բանձմանների համար ոնց որ կորց չի մնաց է հաջորդ տարին, և մնում է կարևոր որոշումները մնալու է հենց դատավորների ձեռը, իրանք պետք է որոշեն, որ այս անձը արժանի է, որ դուրս կա կամ մնա, որ մեծ էդ էլ ռիսկեր ունի անշուշտ։ Շատ լավ, շարունակենք կարճատև դադարից հետո, մնացեք մասատ։ Շարնակում եմ զրույցս պաստաբան Լարա Երիցյանի հետ։ Լարա, դուք նաև լոս անջելեսի ոստիկանական բաժանմունքի այդպիսի հանձնախում կա այդ կազմակերպության ատենապետն եք։ Կծանկայի մի փոքր ներկայացնեք ինչ հանձնախումբը սա, և նաև շարունակենք քրեական օրենսգրքում որոշ օրենքների փոփոխություններ ներկայացնել, նաև եթե կան ոստիկաններին առնչվող, ընդրեմ։ Ուրեմն
այդ հանցնախումբը, որ commission են ասում դրան, Los Angeles Police Permit Review Panel-նա, որ բաժիննա Los Angeles Police Commission-ին, միասին աշխատում են ես երկու commission-ները, և այդ իմ commission-իս chairwoman-ն եմ, և մեր կործը մի խոսքով Los Angeles-ի մեջի business-ներ, բոլոր Los Angeles քաղաքի մեջ, որ գարիք ունեմ permit վերցնելու Los Angeles Police Department-ից, գալիս են մեր առաջ, կամ եթե մեր ժումա իրանց եկած նորից գալիս են մեր առաջ, և hearing-ներ են անում, և մենք են որոշում տանք իրենց permit-ը կամ իրան ձերից վերցնենք. Եվ դրա կապակցությամբ հենց Los Angeles Police Department-ի հետ կամ բոլոր ընդհանուր ոստիկանների հետ կապակցությամբ օրենք անցկացրել են վերջերս, և այդ էլ վերջերս Governor Brown-ը ստորագրել է. Այսինքն հաջորդ տարվա սա էլ կլինի նոր օրենքը, կլինի նաև ուժի մեջ։ Այո, այո, և շատ նորեն բավական մեծ փոփոխություն է առաջացնելու այս օրենքը, որովհետև տարիներով ոստիկաններու հենց ֆայլը, ինչ քանկատներ ա գալիս իրանց դեմ, իրանք ներքին թադեր են անում իրենց ոստիկանների, իրենց դպարտմենտների մեջ, ոստիկանության մեջ, որոշումներ են գայացում, որ պատճեն, չպատճեն, մարդիկ հենց բարձ քանկատներ անում, վերջում կարող չպատճվեն էլ, և առավել իրանք իրանց մարմնի վրա հիմա շատ ոստիկաններ, տարբեր ոստիկանատուններ օրենք են անցկացրել, որ իրանց մարմնի վրա body camera, մարմնի վրա տեսախցիկներ են լինում, այո, վիդեո, որ քաշում է, ինչ որ անում է, արձանագրում է և քաշում է, այսինքն դրանք վաղուց կան այդ տեսախցիկները, մի քանի տարի է, որ ավելի տարածված է, առաջ չկար, բայց վերջերս գրեթե շատերը շատ մտարբեր, ոչ թե միայն Los Angeles Police Department, շատ մտարբեր ոստիկանատուններ, ոստիկանություններ որոշել են, որ անեն, որովհետև ապահովության առումով, թե ապահովություն է ոստիկանին, և թե մարդուն, քաղաքացուն համար, և ամեն ինչ բացահայտ է, այլ պահել չկա, իմ ասելու քո ասելով չի, ամեն ինչ բացահայտ է, բայց… Իսկ նոր օրենքը ինչ է նախատեսում։ Սա առաջ շատ դժվարությամբ ենք վերցնում այդ վիդեոները, և մանավանդ ոստիկանների ֆայլի մեջի այդ քանկատները շատ դժվարությամբ ենք վերցնում, մանավանդ քրեական աշխարհի մեջ մասնավոր թուղթեր կար պետք է ներկայացնենք, պետք է համոզեինք թադավորին, թադավորը քաղնի նայում իր թղթերին, հետո ինքն է որոշում տա չտա, և այն և այն, շատ բարդ էր, հիմա նոր օրենք են անցկացրել, որ բավականին հեշտացրել են, մի խոսքով բացում են այդ ֆայլերը մեր համար, այդքան դժվար չի լինելու, մանավանդ եթե այդ ոստիկանը օգտագործելա ուժ մի քաղաքացու հանդեպ, օգտագործելա վայրակության մոտեցելա մարդուն, բռնություն ա եղել, մանավանդ եթե որոշումներ ա կայացրել, հենց ներքին որոշումներ, թատական որոշումներ ոստիկանության մեջ, որ այս այնցը ասենք ոստիկանը խապիպայությունը արել, իրա ռիպորտը որ գրել ա սխալ ա գրել, իմանալով սխալ ա գրել, սուտ ա ասել, կամ սխալ գեցված կա ունեցել այլ սերի հանդեպ, սերական աշխարի մեջ, սխալ բաներ ա արել, այո, այդ բոլորը հիմա մեզի բացալ, մի խոսքով շատ ավելի հեշտությամ պետի կարողանանք վերցնենք, առավել բադի կամերաները, այդ էլ եթե գապ ունի նոր են բրնության հետ, մեկը լուրջ վնասվածքներ ունի և այլն, այդ պարականներին հիմա մարդիկ կարան ոյվ մի անց, ոչ թե մի են պաստապանը կարա, Public Records Act կա, որ մարդիկ թիմում են կարավարության և ասում են, որ այդ վիդյոն ուզում ենք, և 45 օրվա ընթացքում պետք այդ վիդյոն ներգազեն, անշուշտ պասարություններ կան, եթե ասենք investigation-ը ընթացքի մեջ է և այլն, որոշ պասարություններ կան, պետ շատ ավելի հեշտանում է դրանք վերցնելը, սա մեր կփոխությունը։ Իսկապես, կցանկանի ձեր աշխատանքային գործունեությունից ելնելով, ասեիք ըստ վիճակագրության շատ են լինում դեպքեր, երբ ոստիկանները իսկապես խախտում են իրենց նաև կանոնները և դիմում ոչ պատշաճ գործողությունների քաղաքացիների նկատմամբ։ Վերջապես ոստիկանն էլ մարդ է, մեր նման չէ, իրանք էլ իրանց կործն են ուզում անեն, և ընդհանրապես փորձում են ճիշտ ձև անեն, բայց միշտ կան որոշ ոստիկաններ, և ընդհանրապես դրանց վրա ֆայլեր էլ կան, որ ոնց որ չենք կարողանում ճիշտ ձևը անեն, ամեն մեկ դիպարտմենտի մեջ որոշ նշանավոր անձեր կան, և լիստեր էլ կան դրանց վրա, բայց ինչպես որ ասացի շատ դժվար ա եղած այդ լիստերը վերցնել, նույնիսկ շերիֆը ուզում էր այդ լիստերը բացել, և բավական մեծ հարց էր դա, դար թադախազներին, որ թադախազները ստանային տային քրեական պաշտպաններին, բայց օրենքը չէր թողնում,
չէր թողնում, եւ ոստիկանները, ոստիկանապետները, ոստիկանությունները թեմա էին կանգնում դրա, ասելով որ օրենքը ցես չի թողնում որ այդ անեք։ Բայց հիմա բավականին այս օրենքը դյուրացնելու է, որ բավական կարողանանք տեղեկություն ստանալ իրենց սխալների մասին։ Այո, կան բավական ոստիկաններ, որ շատ մեծ սխալներ են անում, կան փոքր սխալներ են անում, որ վերջապես իրանք էլ են մարդ, բայց մեր իրավունքն է դա տեսնելը։ Շատ լավ։ Եվ կարճ ժամանակ եմ ունեցել հաղորդման այս հատվածին, կցանկանայի անդրադառնալ ևս մեկ օրենքի փոփոխության, որի մասին մենք զրուցում էինք մինչ հաղորդումը, սեռական ոտնձգությանը վերաբերվում այս մասի խնդրում։ Առաք ասեմ մի երկու հատ ասեմ։ Սեռական հանցագործություն։ Այո, մեկը սեռական հանցագործությունների հետ կապ ունեցող հարց կա։ Բավական ավելի ծանր սեռական հանցագործությունների հետ կապ ունեցող եւ որոշ թեթևներն էլ կան, որ մարդկանց օրենքը ստիպում է որ գրանցվեն։ Եվ գրանցվում են այդ հենց որ գրանցվեցին, դա մնում է մինչև իրենց ցանկի վերջ, այդ լիստի վրա։ Այսինքն սեռական բռնության կամ ոտնցյան դիմաց անձը պարտավոր է գրանցվել, եւ ցմահ նրա պատմության մեջ մնում է։ Այո, հանցակոր։ Հանրային է, որը կարող են տեսնել։ Ամեն մարդ կարա տեսնի։ Էդի անձը պետք է անշուշտ հանցակործ լինի, արդեն փաստված լինի իր վրա, հենց որ փաստվեց ընդհանրապես այդ կետում է, որ էդի մտնում է հենց այդ գրանցվումը, ասում են sex registration։ Եվ ամեն տարի պետք է ինքը նորոգի, իր տարեդարձին գնում է հետ, ասի որ որտեղ է ապրում, իր ադրեսը, որտեղ է մնում, իրավունք չունի դպրոցների մոտ մնա, իրավունք չունի երեխաների մոտ, այո, շատ-շատ խիստ օրենքներ են, շատ, ոնց որ ցանկը այդ անցին լուրջ դժվարացնում է, ոնց որ պանդի մեջ նստած ես, բայց դրսում։ Նոր օրենքը։ Նոր օրենքը անցկացրել, որ նորից փոխանակ ամեն մարդ նույն աչքով նայվի, բոլորը մինչև ծմա արցանակվեն։ Մագարտակի դարբեր 3 մագարտակների են բաժնի։ Ավելի թեթևները 10 տարի, ավելի մի քիչ միջինը 20 տարի բերի գրանցվի, եւ շատ ծանր բարակաները ծմա։ Դա արցանց։ Բայց դա ավելի արդար է, որովհետեւ ամեն մարդ կարիք չունի, որ մինչև ցանկի վերջը վերջապես արցանակրվի եւ ոնց որ ամեն մարդ իմանա իր արածը։ Այդ կա առավել մարդիկ, որ հիվանդություն ունեն, հոգեբան, հոգեգան հիվանդություններն են, դրանց համար էլ օրենք են անցկացրել, որ նորեն արդար օրենք է, որ եթե իրանք գարանք փաստաբանը գարապաստի, որ այդ հոգեգան հիվանդություններն ունեն, եւ այդ հոգեգան հիվանդության պատճառով արի իր հանցանքը, բացի անշուշտ մարդասպանությունը ծանր ծայրակին հանցանքներից, դրանք էլ իրանք ծրագրի վրա են դնելու, փոժում ստանալու է, եւ վերջում իրա кейսը դուրս են գցելու դատարանից։ Ահա։ Էդ էլ ուրիշ մի օրենք։ Շատ-շատ օրենք։ Շատ-շատ հետաքրքիր է, եւ կարծում եմ մեր հերոսայտողները, ովքեր եթե կլինի նման առարարություն դիմելու քրեական հարցերով, կարող են ձեզ զանգահարել եւ դիմել, եւ դուք ավելի մասնորեն կներկայացնեք թե այս օրենքները, թե մնացած այլ օրենքներ, որոնք ժամանակի սղության պատճառով չեն կարող այսօր ներկայացնել։ Շնորհակալություն տեղեկության համար։ Մնացեք մեզ հետ, կշարունակենք հաղորդումը մի քանի րոպե անց։ Բայց եթեմ շարունակում եմ զրույցս փաստաբան Լարա Երիցյանի հետ։ Լարա, եւ օկտոբերով արդեն ներկայացնեմ քո եւս մեկ պաշտոն Հոլիվուդի դատի հանձնախմբի համանախագահ, եւ կխնդրեի պատմել այս կազմակերպության շրջանակներում քո աշխատանքի մասին եւ ձեռքբերումների մասին, եւ նաեւ առաջիկա նոյեմբերի 6-ին նախատեսված ընտրությունների։ Մեծ սիրով։ Սա ուրեմն հայտարարի Հոլիվուդի հանձնախմբը բավականին ակտիվ հանձնախմբ է, եւ պետք է ասել, վերջի ամիսների ընթացքին երկու կարևոր տեսակցություններ են ունեցել հենց մեր շրջանի ներգայացուցիչների հետ, Los Angeles City Council member Mitch O'Farrell, որ հենց Little Armenia-ի ներգայացուցիչն է, City Council member-ն է, եւ առավել Rui հետ են տեսնվել, որ ինքն էլ նորեն Los Angeles City Council member-ա, եւ ավելի Los Feliz-ի շրջան, եւ անշուշտ ավելի հայաշատ բնակավայր։ Եվ երկուսի հետ էլ տեսնվել ենք եւ ներկայացրել ենք համայնքի հուզիչ հարցեր։ Այո։ Ինչ որ մեր համար կարեւոր է։ Օրինակ այդ հարցերից։ Օրինակ հարցերից մեկն է եղել, որ վերջերս այդ ահպավակության հետ կապունեցող մի հարց կա, որ commercial շենքերի եւ ահպա փողը, որ վճարում են մարդիկ կամ բիզնեսները, շատ շատ բարձրացել է, դարձել է երևի 4-5 անգամը, որ
նորմալ մի բան չի։ Այո։ Սա լուրջ դրան, թե ներգրավենք, որ մենք ուրախ չենք դրանով։ Ինչա պատճառը եւ խոսացել են իրանց հետ այդ հարցերով եւ իրանք ցորցում, իրանք էլ են տեսնում, որ ճիշտ չի, ինչ որ պատահելա, առաջ տարբեր մարդկանց ցերկներ է դի, սա ավելի հարմար է ինքինը, որը մրցակցություն կար, բայց հիմա վերցրել է, քաղաքը տվել է մի ընկերության, մասնավոր ընկերության, որ ինքն է սահմանում արդեն իր գները։ Այո։ Եվ ձեզ ընդունեցին եւ լսացին։ Անշուշտ լսեցին այդ հարցը եւ շատ մը ուրիշ հարցեր անշուշտ համայնքի հետ կապ ունեցող, միշտ առաջ ենք տալիս, միշտ իրենց ներգրավում ենք անշուշտ մեր թադի հարցերը, ովև մեկ բան, որ կապ ունի հայ թադի հետ, համայնքի ուրիշ հարց մը կար, որ անշուշտ low income housing-ի հարցեր կա, որ արդեն Հոլիվուդում ինչ որ ես իմանում եմ Լոս Ֆիլիսի շրջանի մեջ շատ մոտ հիմա նոր շենք է կառուցվելու։ So այդ հարցն էլ մեր համար կարևոր հարցեր, որ Հոլիվուդը, ոնց որ ասում են ամերիկացիները, it's been being gentrified, որ ավելի բարձրացում են մագարտակը, բայց միևնույն ժամանակ, երբ որ բարձրացնում են մագարտակը Հոլիվուդին, մարդիկ, որ տարիներով ապրել են այնտեղ, ոնց որ քշում են դուրս, ոչ թե իրանում են, չեն կարողանում մնալ։ Ի վիճակի չան, այո։ Հա, ի վիճակ, որ դա էլ արդար չի։ Մենք ուզում ենք այդ հայերը, որ տարիներով մնացել են այստեղ, շարունակեն մնալ։ Եվ այդ հարցն էլ ենք ներկայացրել իրանց, եւ շատ մուրի հարցեր մեր դպրոցների հետ կապ ունեցող, մեր գեղեցկու հետ կապ ունեցող, հոմլեսների այդ հարցերը, որ հոմլեսներ ունենք, մեր դպրոցների առաջը քնում են, սխալ բաներ ապատահում, ներգրավում ենք իրանց, ասում ենք, որ պետք է պոլիսները, ոստիկանությունը, թուք, սիրի կանսուլ մեզի օգնեք, ինչ աղբ են թողնում դուրսը, շուտ հասնեք, վերցնեք։ Ինչ որ կապ ունի հենց Հոլիվուդի համայնքի հետ, իրանց ներգրավում ենք եւ երկուսն էլ շատ օգտակարային լինում եւ մեզի փորձում են օգնել։ Նույնիսկ Հոլիվուդ շրջանը մաքրելու համար մենք AYF-ը ավելի higher դասարցած դաշնակցություն եմ կազմակերպել եւ իրանք երկուսն էլ փողով եւ առարգաներով մեզ օգնեցին, հայտադին էլ, AYF-ին էլ, որովհետեւ այդ գործը անենք։ Միշտ մեր հետ այդ գործը անում ենք։ Ոստիկանության անդամներ վերջերս եկան եւ AYF-ի բանակական, ավելի երիտասարդ, այդ 5 տարեկանից մինչեւ 15 տարեկանին ներկայացրեցին ապահովության մասին։ Երկու ոստիկան եկան LAPD-ից։ Իրանց արդոնեցին, որ ինձ ավտոյի մեջ մտնեն։ Շատ հետաքրքիր, մի երկու ժամ անցկացրեցին դրանց հետ։ Եկա գալիս են այդ Իրանց այդ բասկետբոլ խաղալու։ Սա շատ աշխատներ են գնում, շատ աշխատ։ Այսինքն դուք կամուրջ եք հանրության, հայ համայնքի եւ տեղական ղեկավարների հետ եւ միաժամանակ շատ հայտնի ամեն տարի անցկացում եք հայաստանի նվիրված ձեռնարկ, որին մասնակցում են տեղական ընտրված պաշտոնյաներ եւս մեկ անգամ բարձրաձայնում են հայաստանի ճանաչման առարկայության մասին։ Այո, դա ամեն տարի գրեթե անում ենք։ Միշտ անշուշտ Western Region-ի հետ կապ ունենալով մենք շատ ավելի մեծ հարցեր ունենք, ես ավելի կենտրոնանում էի հենց Հոլիվուդի համայնքի, բայց որպես հայտադ անշուշտ բոլորին ծանոթ է մեր բոլոր հարցերը, մեր ամեն օր մի ծեվո փորձում ենք օգնել հայության, հայկական համայնքին, ոչ թե միայն Սպիրկում, այլ Հայաստանում, մանավանդ national-ը, որ ամբողջ Ամերիկայի հայտադն է, միշտ փորձում է այդ trade-ի հարցը, որ ուզում է Հայաստանը taxi-ի ցանանգներ արևտրային։ Այո, արևտրային, այո, համագործակցությունը, տարբեր ուսումի հետ կապ ունեցող grant-ներ, որ ուզում են տան, միշտ աշխատանք airport-ի flight-ները, որ ուզում են անեն, թրիչքներ ուղագի Երևան, տարբեր բաներ կա, դա ավելի ամերիկայի national ASEAN-ի անուն, այո։ Ու եւ նաեւ հայդատի հանձնախումբը աջակցություն է հայտնել նոյեմբերի 6-ի ընտրությունները մի շարք պաշտոնյաների, այսինքն տեխնացուների, պաշտոնների համար եւ կխնդրեի նաեւ հորդորեին մեր Հոլիվուդի նաեւ հայ համայնքին մասնակցել ընտրություններին եւ ընտրել, եթե կարիք կա ուղղորդվելու, ես եւս մեկ անգամ ասեմ, հայդատի հանձնախումբը ունի այդ աջակցող ու աջակցել այդ տեխնացուների անունները, խնդրեմ Լարա։ Այո, այդ տեխնացուների անունները բոլորը Western Region Armenian National Committee of America Western Regionians Gaikin website-ին վրա բոլոր անունները կան, վստահ եմ արդեն բավական social media-ի մեջ էլ կա, անպայման պիտի խնդրեի մեր ժողովուրդին, մեր համայնքին, մանավանդ Հոլիվուդի համայնքը, որ իրանց ցայնը լսեցնել տան կառավարության։ Մենք որպես համայնք արժեք չենք ունենա, եթե մենք ընդրելու այս արիտներուն չմասնակցենք։ Մեր ցայնը կարևոր, ամեն մի ցայն կարա մի աշխարհ փոխել։
So, մեր համար շատ կարևոր է, որ մենք մասնակցենք։ So, այդ խնդրանքը, ինչպես որ Նանեն ասաց, ես էլ երկրորդը։ Շատ լավ, շնորհակալություն եւ հաղորդումը մտեմ ավարտին, կցենք այ եւս մեկ անգամ հիշեցնենք ոսկեզուցի հայկական գրանցամատյան նվիրատուների գրանցամատյան կազմակերպության առաջիկա առիթի մասին, հումորային երգիտական երեկոյի եւ հրավիրեի եւս մեկ անգամ։ Այո, նորեն ուրեմն հիշեցնենք, նոյեմբեր 11, որ գիրագի օր է, ժամը 7։ Comedy night ունենք, որ comedy store-ը, որ Sunset-ի վրա, աշխարհահռչակ comedy store-ն այսի։ Եվ հիանալի խումբը երգիծապաններ ունենք, որ մեզի հաջելի շխենթանալի երեկո են մեզի տալու։ Շատ պիտի ուզենք, որ բոլորը միանաք մեզի, շատ լավ կազմակերպությունը, շատ լավ նպատակ է, նորեն նոյեմբեր 11, ժամը 7-ին, համեցեք Comedy Store-ը, շատ լավ երեկո անցկացնելու համար։ Համատեղելով հաճելին, օգտակարի հետ դուք նաև առիթ կունենաք, հա, այս երեկոյին մասնակցելով ձեր նպաստը բերել կազմակերպության գործունեությանը։ Շնորհակալություն Լարա, շատ տարբեր բազմաբնույթ հետաքրքիր տեղեկությունների համար, մաղթում եմ ձեզ հաջողություններ բոլոր բնագավառներում եւ ցտեսություն։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, այսքանով ավարտում եմ հաղորդումը եւ մաղթում հաճելի երեկո։